Արտեն TV-ի եթերում Արմդեմն ամփոփում է օրվա կարևոր իրադարձությունը մեզ զարգացումը բարև ձեզ։ Արցախում զինվոր է զոհվել, համաճարայակիցը ձերբակալվել է։ Երրորդ կայազորային քնչական բաժնում ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական գործողություններ, պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Հովսեփ Գրիգորյանի մահվան հանգամանքները բարձրելու ուղղությամբ։ 2018 թվականի հունվարի 27-ին Պաշտպանության բանակի Էնզորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքում գլխի ճակատային շրջանում մահացու հրազենային գնդակային վիրավորում է ստացել պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Հովսեփ Կարենի Գրիգորյանը։ Նախնական տվյալներով Շարքային Գրիգորյանը մահացու վիրավորումը ստացել է մեկ այլ պարտադիր ժամկետային զինծառայողի կողմից զենքի հետ վարվելու կանոնները խախտելու հետևանքով։ Դեպքի արդիվ երրորդ կայազորային քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ Հայաստանի քրեական օրենսգրքի 373-րդ հոդվածի 3-րդ մասով։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում ժամկետային զինծառայողը ձերբակալվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Նախագահի թեկնածու Արմեն Սարգսյանը վերադարձել է Լոնդոնից, նա հանդիպումների շարք է սկսել խորհրդարանական ուժերի հետ։ Հանրապետականի նախագահի թեկնածու Արմեն Սարգսյանն այսօր հանդիպել է Իշխող հանրապետական խմբակցության պատգամավորներին, որից հետո շտապել է Հոյդա Գրասենյակ, հանդիպելու հանրապետականների կոալիցիոն գործընկերների հետ։ Արմեն Սարգսյանը հանդես է եկել ելույթով, ներկայացնելով իր մտածումները, որից հետո արդեն պատգամավորները հարցեր են ուղղել նախագահի թեկնածուին։ Ընդդիմադիր խմբակցությունների հետ հանդիպման ժամկետները դեռ հստակեցված չեն։ Առայժմ հայտնի է, որ ելքը անկախ հանդիպումից դեմ է քվեարկելու Արմեն Սարգսյանի թեկնածությանը։ Ծառուկյան դաշինք ինչպես միշտ չկողմնորոշվածների շարքում է։ Հիշեցնենք, Մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպանը նախագահի թեկնածու լինելու առաջարկը ստանալուց հետո գործող նախագահ Սերժ Սարգսյանի ժամանակ էր խնդրել որոշում կայացնելու համար, շեշտելով, թե ցանկանում է մինչ այդ հանդիպել թե խորհրդարանական և թե արտախորհրդարանական ուժերին, դրանից հետո մեկնել էր Լոնդոն, որպեսզի որոշումով հետ վերադառնա։ Էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարար Աշոտ Մանուկյանը փոշմանել է, նա կշարունակի պաշտոնավարել։ Էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարար Աշոտ Մանուկյանը, ում պաշտոնակության մասին լուրերը տարածվեցին դեռևս համանորից առաջ և պաշտոնապես հաստատվեցին տոներից հետո, փոշմանել է և կշարունակի պաշտոնավարել։ Այսօր արդեն սույն տեղեկատվությունը պաշտոնապես հաստատել է նախարար Մանուկյանի մամուլի խոսնակ Վասակ Թարփոշյանը։ Այո, նախարարն անձնական պատճառներով իսկապես հրաժարականի դիմում էր ներկայացրել, սակայն հանրապետության նախագահի և վարչապետի հետ զրույցից հետո հարցը հանվել է օրակարգից։ Աշոտ Մանուկյանը կշարունակի պաշտոնավարել, ասել է Թարփոշյանը։ Ավելի վաղ հայտնել ենք, թե ինչ անձնական պատճառներով է Աշոտ Մանուկյանը հրաժարականի դիմում գրել։ Մասնավորապես, Մանուկյանը, ով համարվում է վարչապետ Կարեն Կարապետյանի թիմի անդամը, տվյալ նախարարությունում ամեն դեպքում արտոնյալ կարգավիճակ չի ունեցել, քանի որ մինչ Մանուկյանը Կարապետյանն ուներ իր մարտը, ավելի ճիշտ Փեսան, Հայկ Հարությունյանը էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների փոխնախարար։ Իսկ թե ինչ են խոսել Սերժ Սարգսյանն ու Կարեն Կարապետյանը Աշոտ Մանուկյանի հետ, որները հրաժարականի հարցը հանվել է օրակարգից, հայտնի չէ։ Երևանի հյուրանոցներից մեկում հայտնաբերվել է նախկին պատգամավոր Կարո Կարապետյանի յուվեցի Կարոյի Փեսայի դին։ Հունվարի 27-ին Շտաբօգնության կենտրոնական ենթակայանից ոստիկանությունում ահազանգ է ստացվել, որ Հրազդանի կիրճում գտնվող հյուրանոցային համալիրներից մեկում հայտնաբերվել է երիտասարդ տղամարդու դի։ Դեպքի վայրը մեկնել քնչական օպերատիվ խումբը։ Պարզվել է դիակի ինքնությունը՝ Գոր Առաքելյանը, ով Երևանի բնակիչ է, ծնված 1985 թվականին։ Դիակի արտաքին զննությամբ դատաբժիշկը բռնության հետքեր չի արձանագրել։ Քննություն է տարվում պարզելու երիտասարդի մահվան հանգամանքներն ու պատճառը։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, վերցվել փորձանմուշներ։ Նշանակվել է դատապաշտպանական փորձաքննություն։ Նշենք, որ Նաբերեժնի հյուրանոցը պատկանում է ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսանյանին։ Այս հյուրանոցը հանրության հայտնի է որպես կարճաժամկետ հաճույքների անցկացման վայր, հիմնականում սենյակները ամրագրում են մի քանի ժամով, իսկ Գոր Առաքելյանը հանրությանը հայտնի էր վերնիսաժում տեղի ունեցած կրակոցների գործից։ Միամիտ չեմ, ում է տեսնում սոցիալական ապահովության պետական ծառայության պետ Հովանես Սահակյանը վարչապետի պաշտոնում, Սահակյանի կյանքը մեկ օրում։ Օրենսդիր գործունեությունից գործադիր դաշտ ինչ է փոխվել Հովանես Սահակյանի կյանքում նոր աշխատանքի անցնելուց հետո։ Հովանես Սահակյանն Արմդեմի կյանքը մեկ օրում նախագծի շրջանակներում խոսել է կատարած աշխատանքների, պատասխանել հայաստանյան ներքաղաղական զարգացումներին վերաբերող հարցերի։ Նախագծի շրջանակներում Հովանես Սահակյանի հետ զրուցել ենք նաև անձնական որոշ հարցերի շուրջ։ Հարցազրույցն ամբողջությամբ կարող եք կարդալ Armdm կայքում։ Այս
Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման RMDM լրատվական կայքում, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարի, կտաղավարում աշխատեց Փայլակ Ֆարադյանը.